գեցի հայրենիքը, պարկ Հայաստանին, պարկ մեր հերոսների, բոլորին, ովքեր որ մեր ողջերի համար պայքար են, գեցի Ալո, Միխայել Զախարիչ, բարև, Սամվելն Արարատի գագաթից եմ զանգում, մեր համալսրանի դրոշը եռագույնի հետ Արարատի գագաթին ծածանվեց, շնորհավորում եմ բոլոր 95-ամյակի կապակցությամբ, շնորհավորում եմ բժշկական համալսրանի 95-ամյակի կապակցությամբ, Փառք մեր հայրենիքին, եռագույնի հետ այսօր ծածանվում է մեր բժշկական համալսրանի դրոշակը Արարատի գագաթին, գեցի Հայաստանը, գեցի մեր բժշկական համալսրանը, 95 տարի շարունակ ծառայում է մեր հայրենիքին և 950,000 անգամ պետք է ծառայի տարիներ մեր հայրենիքին, գեցի Հայաստանը, մեր բժշկական համալսրանի ողջ կոլեկտիվին շնորհավորում եմ, բոլորի տարողություն, երկար տարիներ կյանք, ապրեք բոլորը, գեցի մեր Հայաստանը,